Հին հունական մտածող Փյութագորսը ասել է, որ առադառնալով օրենքների եւ օրենսդրության հիմնախնդիրներին, որ օրենսդրությունը դա բանականության ձայնն է, իսկ դատավորը օրենքի ձայնն է։ Այո, հարգելի գործընկերներ, այսօր մենք ձեզ հետ պետք է համատեղ ջանքերով մասնակցենք օրենսդրության մշակմանը, որը արտացոլելու է մեր հասարակության բանականության ձայնը։ Նախ ընդհանուր ժողովի հանձնաժողովներին անդրադառնամ, ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի մոդելը փոխվել է, 8 անդամից է բաղկացած լինելու, այսինքն նախագծով առաջարկվում է փոխել, երկուսը մասնագիտացված դատավորներից, մասնագիտացում ունեցող դատաների դատավորներից, յուրաքանչյուրից մեկական անդամ, երկուսը առաջին ազյանի քրեական եւ քաղաքացիական մասնագիտացմամբ դատավորներից մեկական անդամ, մեկ վերաքննիչ դատաներից, մեկ վճռաբեկ դատաներից եւ երկու հեղինակավոր իրավաբան գիտնական, հիմնական նորամուծությունը հենց ՀԿ-ների կողմից առաջադրվող, քաղաքացիական հասարակության կողմից առաջադրվող երկու իրավաբան գիտնականի նոր մոդելն է, որը որ Վենետիկի հանձնաժողովի կողմից դրական արձագանքի է արժանացել, մասնավորապես Վենետիկի հանձնաժողովը նշել է, որ գովասանքի արժանի է երկու իրավաբան գիտնականի ներառումը էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովում, քանի որ դա լրացուցիչ թափանցիկություն է հաղորդում նշված հանձնաժողովի աշխատանքներին։ Երկրորդ հանձնաժողովի մասին, որ կուզեի խոսել, դա դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովն է, որը բաղկացած է լինելու 5 անդամից, մեկական տարբեր ազյաններից, առաջին ազյան վերաքննիչ վճռաբեկ եւ երկու իրավաբան գիտնական։ Այսինքն նույն մոդելը ուղղակի ՀԿ-ների կողմից առաջադրված կարգի որոշակի առանձնահատկություններով նախատեսված է նաեւ դատավորների գնահատման հանձնաժողովի համար։ Ինչ է իրականացնելու գնահատման հանձնաժողովը, եթե էթիկայի եւ կարգապահական հարցերի դեպքում շատ պարզ է, ապա գնահատման հանձնաժողովի դեպքում երկու բառով, եթե սահմանենք ինչ գործունեություն է իրականացնելու, ապա քննարկելու է դատավորների կողմից գործերի ճանաչման, ողջամիտ ժամկետում քննարկման հարցերը, նիստի ընթացքում դատավորի վարքագծի հետ կապված խնդիրներ եւ մեկ նորամուծություն է կա, որ եթե հայտնաբերվում է նյութական կամ դատավարական օրենքի դիտավորյալ կամ կոպիտ ամբողջությամբ խախտում, ապա նման դեպքերում գնահատման հանձնաժողովը կարող է դիմել էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովին կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու համար։ Դատավորների տեխնատուների ընտրության նոր մեխանիզմներ են սահմանվել, նախ հարցազրույցի ընթացքում բարձրագույն դատական խորհրդի կողմից հաշվի առնվելու ինքնավար մարմնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրված խորհրդատվական բնույթի եզրակայությունը տեխնատուի բարեվարկության մասին։ Բարեվարկության մասով ելույթի ավելի հետագայում կանադառնամ ավելի մանրամասն, ինչ է ասել բարեվարկության ստուգումը։ Եվ երկրորդ կրկին հոգեբանական թեստի չափանիշները պետք է սահմանվի ըստ նախագծի բարձրագույն դատական խորհրդի կողմից, եւ այդ չափանիշների հիման վրա նոր հոգեբանական թեստի էլեկտրոնային հարթակ պետք է մշակվի, եւ կրկին այդ հարթակի արդյունքը խորհրդատվական ձևով ներկայացվելու է բարձրագույն դատական խորհրդին որոշում ընդունելու ժամանակ։ Ներդրվել է գույքային դրության ստուգման եւ դրա հիման վրա կարգապահական պատասխանատվության հիմքի սահմանումը։ Գույքի փոփոխությունը, եթե ողջամտորեն չի հիմնավորվում օրինական եկամուտներով կամ անձի մոտ առկա է չհայտարարագրված կամ ոչ ամբողջական հայտարարագրված գույք, կամ եկամուտի աղբյուրը օրինական կամ արժանահավատ չէ, նման բոլոր դեպքերում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը դառնում է կարգապահական վարույթ հարուցելու իրավունք ունեցող մարմին, իհարկե սահմանադրական դատարանի դատավորների դեպքում կա առանձնահատկություն, այդ դեպքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ոչ թե միջնորդությամբ դիմում է բարձրագույն դատական խորհրդին, այլ դիմում է ազգային ժողովին սահմանադրական դատարանի դատավորի դեմ էական կարգապահական խախտման հիմքով հարցը քննարկելու համար, դիմել սահմանադրական դատարան թե ոչ։ Հաջորդ փոփոխությունը բարձրագույն դատական խորհրդի դատավորների տեխնատուների հավակնորդների, դատավորների տեխնատուների նշանակման ենթակա դատավորների տեխնատուների հանրապետության նախագահին առաջարկելու դեպքերում որոշումներն ընդունվում են արդեն բաց քվեարկությամբ,
իսկ կարգապահականների մասով խորհրդակցական սենյակում կրկին բաց քվեարկությամբ պարզ մեծամասնությամբ քրեական հետապնդման եւ ազատությունից զրկելու համաձայնություն տալու որոշումները որակյալ մեծամասնությամբ, այսինքն փոփոխությունը վերաբերում է հիմնականում փակից բաց ռեժիմի անցնելուն, որպեսզի բարձրագույն դատական խորհրդի որոշումները ավելի լայն վստահություն ունենան, ավելի թափանցիկ լինեն եւ հանրության վստահությունները որոշումների կայացման օբյեկտիվության մասով ավելի հիմնավոր լինի։